Բարև ձեզ բոլորին։ Իմ անունը Ռուբեն է։ Աշխատում եմ SFL Company-ում որպես ծրագրավորող։ Ու այսօրվա համար պատրաստել եմ փոքր պրեզենտացիա GVM-ում JIT compilation-ի մասին, հա։ Պրեզենտացիան principle-ը լինել է բավականին high level, то есть առանց որևէ minor detail-ների։ Հիմնական նպատակը նորից սամափանել Java-յում hotspot JIT compilation-ի ռուտինան, հա։ Ու ակցենտ դնելով այն բաների վրա, թե որոնք կարանք մենք որպես ծրագրավորողներ ամենօրյա գործի ընթացքում, նո՞, լավ, ամենօրյա եւի խափեցի, բայց տարին մի երկու անգամ գոնը պետք է լինում տյուն անել, հա։ Պրեզենտացիան հիմնականում հիմնված է Java Performance the Definitive Guide գրքի վրա, որը իականում հրաշալի գիրք է ու կամայական մարդ, ով որ հետաքրքրվում է այս տոպիկով, խորհուրդ եմ տալիս անպայման կարդալ, հա։ Ամեն ինչ կապված Java-յում ու GVM-ի performance-ի tuning-ի հետ։ Գնացինք ու իհարկե մարսի միանալու համար պրեզենտացիային։ Պրեզենտացիան ժողովուրդ, իրականում կսկսենք շատ կարճ ինտրոից, որը որ բավականին դասական ինտրո, ոչ մի նոր ինֆորմացիա, բայց կարևոր հասկանալու համար JIT process-ը, հա, то есть JIT կարիք ու ինչի համար ընդհանրապես անհրաժեշտ։ Նույն ցենց դասականը, եթե վերցնենք լեզուների բաշխումը, հա, թե իրանց աշխատանքային ցիկլի, ավելի ճիշտ compilation-ը աշխատանքային ցիկլի։ Ու natively compiled լեզուներ, հա, օրինակ դասական օրինակ նորից C++, Fortran, որոնք որ source code-ը բավականին parse-ն ու parse, բայց բավականին բարձ ձևով compile-ն կանու մեխանիկական կոդի, հա։ Ու interpreted լեզուներ։ Interpreted լեզուներ, նո ստանդարտ նորից օրինակներ JavaScript, կներեք բացի վերջի վերսիաներից, որտեղ ընդեղ ինչա կատարվում հիմա ոչ մեկ չի հասկանում ու ինչ արագությամբ, բայց դասական interpreted JS-ի եթե իմպլեմենտացիան վերցնենք, PHP, Perl, Python, again, բոլորը դասական իմպլեմենտացիաներով առանց customized տարբերակների, որոնք նույնպես մտնում են JIT-ի գաղափարը։ Ուֆ, principi բավականին հայտնի լեզուներ, ինչպիսին Java, C#, նո Java ասելով նկատի ունեմ principi GVM-ի վրա դրված կամայական լեզու, հա, օրինակ Kotlin, Scala, Groovy, այական չի։ Ու նույնն էլ C# դեպքում .NET C++-ի վրա հիմնված լեզուներ, որոնք որ աշխատում են երկու stage-ով, հա, ոչ թե աշխատում են, իսկ compile-ն լինում երկու stage-ով. Compile դեպի intermediate լեզու, bytecode կամ intermediate լեզուն է C# դեպքում, ու հետագա execution-ը արդեն virtual մեքենայի կողմից ծրագրի աշխատանքի ժամանակ։ Again, մի հատ արագ անցնենք մի քանի հատկանիշների վրա այդ լեզուների։ Միանգամից machine code-ի compiler-ի լեզուների առավելությունները, ըստ principi բոլորը բավականին լավ գիտեն, արագություն, աշխատանքի արագություն, հա, որը որ principi իրանց ամնամեծ բենեֆիտներից մեկն է։ Downside-երից այդ մեխանիզմի այն, որ մեխանիկական լեզուն բնականաբար կախված է target platform-ից, հա, որը կլինի OS, processor-ի architecture-ը, համազույգը։ Ինչը նշանակում է, որ կամայական նոր platform-ի համար կամ կամայական եղած platform-ի այդ զույգի համար պետք է ունենալ առանձին compile տարբերակ կամ առավել եւս նոր պլատֆորմայի դուրս գալուն հետ մեկտեղ պետք է նորից recompile անել ծրագիրը համապատասխան պլատֆորմայի համար։ Ու մյուս նյուանսը այդ processor-ների upgrade cycle-ն է, որոնք որ ըստ processor-ների upgrade-ի cycle-ի երբ ավելանում են նոր instruction-ներ, հրամաններ, principi հին compiler-ը ծրագիրը չի կարա իրաց օգտագործին աշխատելու still հին իր supported instruction set-ով։ Interpreted language-ները, որտեղ առաջարկ principi massam փորձում են լուծեն այդ խնդրը, հա, նու massam չի իրական լուծում են այդ խնդրը մտցնելով միջանկյալ virtual մեքենա, նու նորից Java-ի դեպքում այդ ստանդարտ GVM-ն է, որը որ bytecode-ը execute-ը compile-ը արվում լեզուն միջանկյալ ինչ որ մի բանի կամ թեկուզ հենց source code-ը առանց միջանկյալ ինչ որ լեզվի ու virtual մեքենան կախված platform target platform-ից աշխատացնում է ծրագիրը, հա, principi հենց որ interpreted mode-ով interpreted ասելով, հրաման առ հրաման virtual մեքենան օրինակ Linux-ի համար աշխատացնում է PHP կոդը, հրաման առ հրաման անելով իր համապատասխան գործողությունը այդ հրամանի։ Ու այդ process-ը ամեն անգամ կրկնվում է ծրագիրը աշխատացնելուց։ Իհարկե, միանգամից առաջին downside-ը, որ երևում է, այդ նորից արագությունն է այս դեպքում, որովհետև մցնելով միջանկյալ stage, principi դժում է արագությունը այդ interpretation-ի իր implementation-ի համար, հա։ Պլյուսեր multi-platform-ն է, հիմնական պլյուսերից մեկը։ Անցանք առաջ։ Այստեղ գալիս է, այստեղ հենց ջամփարվում ոնց է JIT-ի գաղափարը, հա, ինչա JIT-ն այս ներկայացում։ То есть, նորից, մի կողմից մենք ունենք պլյուսը մեխանիկական լեզվի compile անող լեզուների execution-ի արագություն, բայց կործում ենք multi-platform-ness ու multi-platform-ness ու նոր architecture-ների support։ Մյուս կողմից ունենք interpreted լեզուներ, որոնք որ
interpreted են, դա կարողանում են multi-platform լինել, բայց ունենք performance-ի issue։ Դրա համար principi կա JIT գաղափարը, general գաղափարը, որը Java specific չի ոչ մի ձևով, հա, այսինքն բոլոր ժամանակակից virtual մեքենաները principi դրա implementation ունեն։ Just in time compilation։ Ինչ այանից ներկայացնում just in time compilation-ը, հա, երկու բառով։ Այս նորից Java-ի դեպքում compiler-ը վես լեզուն մեքեն byte code-ի target OS-ի վրա աշխատացնելուց լեզուն ծրագիրը interpreter-ը սկսում է interpretation անել byte code-ը մեխանիկական հրամանների։ Բայց այստեղ առաջանում է մի հատ բայց։ Ոչ բացի միայն interpretation անելուց JIT compilator-ով լեզուները իրանք ինչ են անում։ Իրանք հենց աշխատանքի ընթացքում սկսում են այդ just in time գաղափարը JIT-ից այստեղից է գալիս, հա, գեներացնում են մեխանիկական կոդ ծրագրի կտորների համար։ Ինչ կտորների համար, այդ արդեն Java-ի hotspot-ով կգնանք։ Իդեան այն է, որ աշխատանքի ընթացքում միանգամից գեներացվում է մեխանիկական կոդ ու հետագա execution-երի ժամանակ նույն մեթոդի օրինակ, հա, որպես միավոր եկեք վերցնենք մեթոդը։ Նույն մեթոդի execution-ի ժամանակ principi user-ը արվելու օգտագործվելու է արդեն compile արած մեխանիկական կոդը։ Այդտեղ կարևոր մի հատ նյուանս, հա, կարևոր նյուանսը հետեւյալն է, այսինքն մի կողմից մենք ստանում ենք մեխանիկական կոդ համապատասխան մեր byte կոդի, բայց մեխանիկական կոդը արդեն այդտեղ կարա լինի up to date, точнее targeted համ կոնկրետ պլատֆորմայի, որտեղ runtime աշխատանքի ընթացքում principi JIT compiler-ը ունի կարող անի decision-ներ based on processor, որը օգտագործվում է կամ OS, որը օգտագործվում է, ավելին processor-ների minor version-ներ, հա։ Երկրորդը, JIT compiler-ը ունի ծրագրի աշխատանքի մասին context, ինֆորմացիա։ Իսկ ինչը նշանակում է, այդտեղ գալիս է նաև իր առավելությունը նույն հասարակ ենթադրենք compiler լեզուների հետ, որ կախված ծրագրի աշխատանքի սպეციფიկայից JIT compiler-ը կարա գեներացնի համապատասխան optimized կոդ, որը որ compile time այդ ինֆորմացիան կարար հայտնի չլիներ, հա։ Օրինակներով հետո մի քիչ կգնանք։ Նու լավ, իականում պարզ օրինակ, հա, virtual method-ի invocation-ը, չգիտեմ, toString-ի object string-ի վրա կանչել toString օրինակ։ Principi, որը լինելով Java-ի դեպքում, այդ virtual method-ը, հա, ինչը նշանակում է, որ ամեն անգամ dynamically պետք է resolve-արվի, թե որ toString method-ը պետք է կանչվի, object-ի, թե toString-ի, թե string class-ի։ Ինչ կարող անի JIT compiler-ը։ JIT compiler-ը observe անելով, հետազոտելով, հա, ոնց որ ծրագրի աշխատանքի ընթացքում նկատելով, որ hey, այս օբյեկտի վրա, ենթադրենք A օբյեկտի վրա, reference-ի վրա անընդհատ կանչվում է string-ի toString-ը, ոչ թե object-ի։ Փոխարեն ինքը կամ միանգամից hard link անի, դեր նետելով dynamic resolution-ի մեխանիզմը directly կանչի toString-ը string-ի վրա, ոչ թե dynamically resolve-ը ամեն անգամ resolve անել, որը բավականին մեծ performance improvement կարա լինի, հա։ Գնացինք առաջ։ Այդ JVM hotspot։ JVM hotspot-ը իրականում այն ինչա ներկայացնում։ Ինքը JIT compiler-ը իմպլեմենտացիա արված Java Oracle Java Virtual Machine-ում։ Principi hotspot-ը գոյություն ունի արդեն բավականին երկար, 19 տարի, բնականաբար տարիների ընթացքում անընդհատ փոփոխվելով, հա, սկսելով primitive coding-ից մինչև բավականին sophisticated մեխանիզմ, որը որ հիմա կա։ Introduce արվել Java 1.20-ում որպես extra add-on, то есть հիմա Java 10-ի վրա ենք, եթե չեմ սխալվում, թե 11-ի շուտով արդեն։ То есть 1.3-ում դարել է default option, то есть hotspot-ը միշտ կա, ինքը միշտ միացրած է, ինքը միշտ աշխատում է։ Ու հա, որպես project ինքը principi JVM-ի ամենակոմպլեքս հատվածներից մեկն է, ու principi ամենաactively supported հատվածներից մեկը, նաև ամենաactiv, հա, ամենաactiv support արվող հատվածներից մեկը նաև։ Так вот, այստեղ ժողովուրդ, հիմա դրանից հետո պրեզենտացիան հիմնականում ֆոկուս ալնելու հետեւյալի վրա, թե ոնց hotspot-ի ինչ որ մի քանի հա ստանդարտ բաներ, կոնֆիգուրացիաներ, պարամետրներ տյուն անել ամենօրյա աշխատանքում։ Աշխատանքում, որոնք մենք որպես ծրագրավորողներ principi deal ենք անում։ At least եթե գոնը մի անգամ application-ը deploy-ը կարել server-ի վրա, ուրեմն հաստատ պետք է աղել որոշել server compiler թե client compiler-ը յուզանը։ Նույնա server-ը դեպքում parza server, բայց դա։ То есть բանը, որոնք մենք principi deal ենք անում, то есть իրանք միտեղ պահկված hidden parameter-ներ չեն, որոնք որ իմանալը կարևոր չի։ Դա համար փորձելու ենք ֆոկուսնել այդ մակերեսային parameter-ների վրա, որոնք որ principi կարելի է օգտագործել, հա։ Գնացինք։ Նորից hotspot compiler։ Առաջին հերթին ինչի hotspot, այդ կարևոր նյուանսներից մեկն է compiler-ի դեպքում Java-ի։ Hotspot principi հենց literal թարգմանությունը նշանակում է այդ կոդի մեջ hot հատվածները, հա։ Ինչ է նշանակում hot հատված, այդ շատ օգտագործվող, թե ոնց է որոշում շատ օգտագործվողը, նորից հետո ավելի ուշադիր կքնարկենք, հա, ավելի detail կքնարկենք։ Principi hotspot compiler-ը լինում է երկու տիպի, C1 ու C2 compiler-ներ, հա։ Ավելի ճիշտ երեք տիպի։ Երրորդը այդ mix-ն է C1-ի ու C2-ի։ Եկեք անցնենք առաջ, թե որը ինչ է անում։
client compiler. In principle, client compiler-ը հետ deal ենք արել բոլորս, եթե կամ երբևիցե աշխատել ենք կամ սարքել ենք Java-ով քիչ հանդիպող տարբերակը, բայց standalone ծրագիր, հա, desktop ծրագիր. Իդեան ի՞նչն է client compiler-ը, որ ինքը սկսում է compilation անել կոդը, то есть նույնիսկ պատկերացրեցինք ծրագիրը Java-ով աշխատացրեցինք, հա, NetBeans-ը պրակտիկ օրինակ, NetBeans-ը Oracle-ի, առաջ Oracle-ի Java development environment-ն է։ Compilator-ը սկսում է interpretation անել մեխանիկական կոդը, byte կոդը։ C-Mac compiler-ը բավականին շուտ, համարյա միանգամից սկսում է արդեն generate անել մեխանիկական կոդ, compile անել method-ները մեխանիկական կոդի ու սկսել օգտագործել իրանք։ Ինչն է այստեղ նյուանսը, նայեք, միանգամից սկսել դա շուտ անել նշանակում է compilator-ը դեռ չունի բավականաչափ ինֆորմացիա ծրագրի աշխատանքի սպეციფიկայի մասին, հա։ Դրա համար իր անունը client-ա, то есть client compiler-ի main accent-ը դա ծրագրի արագ start-up-ն է։ То есть ծրագիր են սկսում աշխատել, սկսում է compile անել, առանց շատ info compile անել hot կտորները, hot այդ շատ օգտագործվող կտորները, առանց հավաքելու դեռ շատ ինֆորմացիա ծրագրի աշխատանքի սպეციფიկայի մասին։ Դրա արդյունքում principle startup time-ը կարևոր է, ու ինչի է ինքը հենց client կոչը, որովհետև principle այդ standalone ծրագրերում ամենակարևոր ֆակտորներից մեկը այդ ծրագրի առաջին ստարտափի արագությունն է, հա, այն ինչը որ user-ները հիմնականում ոնց որ գնահատում են, то есть դանդաղ եթե ծրագիրը հետո արագ է, բայց սկզբից դանդաղ է բացվում, արդեն experience-ը principle բավականին վատանում է։ Server compilers 2, of principle ամենաշատ օգտագործվող երևի թե Java-ի compiler-ը, հա, որովհետև principle ամենամեծ use case-ը Java-ի, այն server application-ներն են։ Ինչն է սպეციფიկան C2 compiler-ի։ Իրան ակտիվացնելու համար git server, հա, flag-ն է պետք փոխանցել JVM-ի start-ի ժամանակ։ Սպეციფიկան հետեւյալն է։ C2 compiler-ը իրականում server compiler-ը պատկերացրեք, start արեցինք server-ի վրա մեր, ну, չգիտեմ, web application-ը, հա։ Server compiler-ը բավականին երկար հավաքում է մենակ ինֆորմացիա կոդի մասին, то есть actively compile անել կոդը չի սկսում, կոդը աշխատում է interpretation-ի մոդում, ի տարբերություն C1-ի։ То есть ինքը սկսում է պրոստը observe անել, թե ոնց է ծրագիրը իրան behave անում, որ method-ներն են հաճախ կանչվում, հաճախ կանչվելուց ոնց են resolve արվում method-ները, հա, ինչ տիպի loop-եր կան։ То есть ինքը հավաքում է այնպես կոչված heuristic-ը, հա, heuristics ծրագրի ու particular method-ների մասին։ Այդ period-ը կոչվում է warm-up period, ու դրա համար principle նորից Java-յում բավականին հայտնի օրինակ առաջ, մինչև Java 8-ը կա մինիմում, հա, գաղափար կա, որ եթե ուզում ես benchmark անես ծրագիրը կամ տեսնես ինչքանով լավ է աշխատում, կամ երբ որ server-ը նոր instance-ն հա մցնում cluster-ի մեջ, թողում են ինքը սկզբից մի քիչ աշխատի, նոր բացում են մնացած client-ներին, հա։ Ինչի, որովհետև մի քիչ հետո ինքը հիմնականում աշխատում ավելի արագ, քան ստե սկզբից, եթե դաժե initial load-ը հանենք, այ հենց այդ C2 compiler-ը օպտիմիզացիայի հաշվին, որտեվ այդ ընթացքում C2 compiler-ը սովորում է ձեր կոդի adapt անում ձեր կոդին, ու մի քիչ հետո որնա նորից define կանենք շուտով, սկսում է գեներացնել արդեն ավելի լավ optimized կոդ, որը որ principle տապատիկներ անգամ տալիս է տարբերություն interpretation-ի մոդի հետ, հա։ Ու այդ warm-up period-ը հենց այդ initial period-ն է։ Հետևանք, startup time-ը ավելի երկար է, հա։ 10 րոպե մնաց։ Ոնց։ Մի ժամ էր։ Չեմ հավատում։ Կամ ես իցենապե խոսում եմ, բայց չէ։ Հա, օքեյ։ Տակված։ Մի ժամ է, չէ՞։ Հա, ցյո, գնացինք առաջ։ Իհարկե, այստեղ նորից կարևոր նյուանսը որն է, ժողովուրդ, ինչն է պետք ուշադրություն դարձնել, որ C2 compiler-ի դեպքում սկզբից ծրագիրը աշխատելու է դանդաղ։ Ինչը նշանակում է, որ client մոդում ինքը այդքան էլ էֆեկտիվ չի, հա, այդքան էլ հարմար չի, то есть այդ desktop application-ը, բայց server instance-ների դեպքում առավել քան օգեա, որտեղ սպეციფიկան application-երի են, որ իրանք start են արվում, չգիտեմ, ընդհանրենք մի անգամ ու աշխատում են հետագա կես տարին, ну լավ, միջև հաջորդ deploy-ը, մի ամիս, երկու շաբաթ, էական չի, բայց ոչ թե 20 րոպե, 30 րոպե, իսկ աշխատում են օրեր, հա, ու դրա համար շատ ավելի կարևոր է ունենալ մի քիչ ավելի ուշ high performant կոդ, քան ստե ունենալ արագ startup time, որը ոչ մեկին 201 տարի չի հետարկվում, որտեղ server-ը մեկա start տալիս։ Ու դրա համար C2-ը principle ամենապոպուլյար ու ամենաշատ օգտագործվող Java-յական compiler-ներից է։ Ոուպս, գնացինք հետ։ Tired compiler։ Այս ամենահետաքինը։ Ինչով է ինքը կարևոր, ну Java 8-ը արդեն շուտ վանից նոր չի, բայց adoption-ի տեսանկյունից principle հիմա բոլորը Java 8-ի վրա են, ինքը հայտնվել է Java 8-ում, ну 7-ում, default-ը դարձել Java 8-ում։ Ինչն է իր պլյուսը, то есть նայեք, մի կողմից ունենք C1, որ առունի արագ startup time, հա, մի կողմից ունենք C2, որը generate-ը անում high optimized performant code,
բայց անում է դա ուշ։ Tired compilation of principle ինչ որ տրամաբանականը փորձել են միացնել երկուսը իրար հետ։ Ինչի չեն արել Java 7-ում, որովհետև Java 7-ում ինչի դա չի դարել ինքը default option ու production mode-ում չի աշխատել, որտեղ իրականում C1+C2-ը պատմականորեն էլ հաստատվել որ զարգացել են իրարից լրիվ անկախ ու combine անել իրանց թեկուզ հաջորդ հաբար բավականին դժվար էր, որը հաջողվեց անել principle Java 7-ում։ Ոնց է աշխատում tired compiler-ը։ Ու principle-ը արդեն բավականին իր հենց mix-ից բավականին բարձ, հա, start-ի ժամանակ պրիմիտիվ տարբերակով աշխատում է C1 compiler, միանգամից սկսում է code generate անել, բայց զուգահեռ C2-ը ակտիվ հավաքում է ինֆորմացիա աշխատանքի, ծրագրի աշխատանքի մասին։ Ինչ որ period հետո, նորից ինչով է որոշում period-ը մի քիչ հետո կնայենք, սկսում են կամած-կամած հին compile արած կոդը, հա, dump արվել, փոխարենը replace անել արդեն C2-ի compile կոդով, մինչև ամբողջ կոդը դառնա C2 compiled։ То есть ինքը փորձում է ինչ որ ձևով ապահովի այն միջին տարբերակը, համարակ startup time, համ երկարատև ծրագրի բան performance, հա, լավ performance։ Մինուսներից ավելի շատ ռեսուրս է բնականաբար ուտում, քան ստե օգտագործել մեկն ու մեկը, կամեն։ Բայց Java 8-ի ժամանակով principle-ը արդեն սերվերները բավականին հզոր են, որ տարբերություն առանձնապես չզգար, հա, այդ performance-ի extra thread-երը, որոնք որ JVM-ը սարքում է այդ compilation-ի համար։ Так вот, հիմա անցանք actually, то есть այդ background information-ն էր hotspot compilator-ի մասին Java-ական, ինչ compilator-ներ կան, հա, ինչ մոդեր կան compilation-ի, C-Max 2 ու mixed։ Ու հիմա actually ինչ configuration կարելի է, то есть ինչ ոնց կարելի է config անել ու ինչը config անել, հա, անելու դեպքում ու ինչի։ Նու կարամ արագացնենք, հա, բանով։ Code cache երկու բառով կանցնենք։ Ինչն է ու պրակտիկ պրոբլեմա, որը որ կարա բերի application-ի անտանելի վատ behavior-ի, հա։ Compilation thresholds կարելի է խաղալ իրա հետ, compilation threads կարելի է խաղալ իրա հետ, inlining-ի behavior-ը ոնց կարելի է tune անել ու ինչ inlining-ը էլի կանցնենք ու escape analysis-ի tuning-ն ու behavior-ը։ Նաեցինք առաջ կոդ քեր։ Հիմա նայեք, JVM-ը start անելուց principle սաղին հայտնի կա այն perm-gen-ի, հա, min memory-ն ու max memory-ն, հա, որը որ config ենք անում, ամենահաճախ օգտագործվող պարամետրներն են։ Այդ heap space-ի պարամետրներն են, որը config ենք անում։ Բայց բացի դրանից JVM-ը principle ուտում է plus մոտ մի gig-ի կարգի, իրականում կախված է էլի config-ներից, կարա ուտի up to mi gig, կամ լավ 30% heap-ի, այնպես է կարելի ասել, native memory pool, հա։ Native memory pool-ի մի կտորից մեկը, բաղկացուցիչի մասերից մեկը, այդ հենց code cache-ն է։ Ինչա ներկայացնում իրանից code cache-ը։ Ու ինչով է ինքը կարևոր ու ինչիա պետք է իրան անպայման track անել production system-ում, հա։ То есть հասկացանք, hotspot compiler-ը compile-ը անում bytecode-ը մեխանիկական կոդի։ Մեխանիկական կոդը պետք է միտեղ պահել, հա։ Պահել որտեղ բնականաբար memory-ում։ Այդ պահելու արյան կոչվում է հենց code cache։ Ինչով է ինքը specific, որ այն դեպքում, եթե հանկարծ code cache-ը լցվում է, JVM-ը rollback-ա լինում interpretation աշխատանքի մոդին։ Այդ կարևոր նյանս, то есть որպես user կամ որպես developer, հա, ոնց եք դուք այդ կարողանալու սփոթ անեք։ То есть աշխատում է ձեր server-ը, աշխատում է բավականին երկար ու, չգիտեմ, մի քանի ժամ հետո random տեղեր դուք զգում եք դանդաղություններ, հա, то есть կամ CPU high usage, եկեք անցնեմ առաջ այս հաջորդ բանի վրա։ Կամ high CPU usage, անսովոր շատ տատեղ random տեղեր, որոնք որ ոչ մի ձևով յուրահատուկ չեն, հա։ То есть այդ առաջին ինդիկատորներից մեկը կարելի է կարա լինի, որ հեյ, նայել ինչա կատարվում code cache-ում, հա, արդյոք ինքը լիքնա թե չէ, որովհետև հենց ինքը լծվում է, նորից այն ինչը որ կա, օքեյ, աշխատելու է այդ մոդում, բայց նոր կոդ էլ compile չի արվելու, то есть նոր hot point-ները, հա, չեն դար native կոդի compile չեն արվելու։ Ու նորից, եթե ունեք հազարավոր request-ներ, principle տարբերությունը հազարավոր request-ներ ռոպեյում, տարբերությունը կարա լինի բավականին դրամատիկ, հա, server-ի performance-ի վրա։ Դրա համար պարտադիր նյուանս հետևել code cache-ի վիճակին։ Լիքնա, լիքը չի, ու արդյոք լցվել է, թե չէ։ Այստեղ կարևոր նյուանսը նաև այն է, որ JVM 7-ից հետո, նո 8-ից սկսած կարելի ասել, tired compilation-ը երբ որ դարելա default, code օգտագործվող code cache-ը միանգամից շատացել է, հա, բավականին արագ։ Ինչի՞, որովհետև նորից կասի 1, կասի 2, եթե առաջ server, եթե ձեր մոտ config-եր արված Java 6-ի կամ 7-ի tag ենթադրենք, չգիտեմ, մոտ 100 MB code cache, հա, նոր կոնֆիգուրացիայում այդ կարելի լինի արդեն քիչ, որովհետև C1 compiler-ը սկսելու է լցնել ու ավտոմատ C2-ի հետ զուգահեռ։ Ինչը նշանակում է, որ ձեր մոտ process code cache-ը կարա fill արվի ու դրա համար Java 8-ի անցնելուց կարա լինի սինդրոմ դանդաղ application-ի, որ հեյ,
Եթե մինչև այդ կոնֆիգ փորձել էիք անել, ծրագիրը սկսեց դանդաղ աշխատել։ Նույն կոդ քեշի պատճառով։ Իրականում GVM-ը ասենց սիրում warning իհարկե տպում այդ։ Որ տենց բանա լինում, հա, որ hey, code cache is full, compiler has been disabled։ Այն դեպքում, դոյս սրա համար, եթե կա կամայական monitoring system-ա, ձեր մոտ պետք է այն կարմիր alert-ով բան կոնֆիգարված լինի, որ code cache is disabled, թե դեն ամենավատն է ինչ կարելի application-ի հետ performance-ի տեսանկյունից, էլի։ Պլյուսերը դրա, պլյուսերը այն է, որ principle-ը ոչ պլյուսը չէ, ինչն է դրա լավը, հա, լավը այն է, որ այդ ամեն ինչը, ու, կստացի, որ մեր company-ը principle-ը գիտեն, մենք տարիներ առաջ նման problem ունեցել ենք, հա, դոյս իրան գտնել այդ մյատ բոթը, չեք պատկերացնում ինչ բան էր, հա, կաշմար էր, կոպիտացած հասկանալ, թե ինչի application-ը դանդաղում էլ, պատահական տեղ էր։ Code cache-ը լցվել էր, դա մանավանդ կարա զգալիա մեծ application-երի դեպքում, որտեղ որ class-երի count-ը շատ է, հա, դոյս մեծ application, ակտիվ օգտագործող մեծ application-երի դեպքում։ Ոնց կարելի է դրա հետ deal անել։ Deal անելը ամենալավ տարբերակը այս դեպքում նորից, հա, observe անել ու հասկանալ ինչքան application, այսինքն ինչ որ guideline-ներ, թե ինչքան պետք է լինի code cache, de facto չկա, հա, predefined guideline-ներ։ Կան default value-ներ, բայց որոնք overridable են։ Ինչքան է ձեր application-ի անհրաժեշտ, fully կախված է նորից application-ի օգտագործման pattern-երից ու application-ի չափից, classic code-ի քանակից, հա։ Երկու կարևոր variable, տաշնյա flag-եր, որոնցով կարելի է այդ ամեն ինչը config անել. Reserved code cache size ու initial code cache size, հա, initial-ը դա minimal արժեքն է, reserved-ը դա maximal, որից ավել code cache-ը երբևիցե չի ավելանա, որոնք ունեն default value-ներ։ Սկսել initial-ից բավականին safe-ա, անպայման չի դնել իր հավասար, ոնց որ heap-ի հետ, որովհետև defragmentation-ի խնդիր բանում չկա, то есть pool-ը աստիճանաբար ուղակի մեծանում է մինչև հասնի maximal code cache-ի size-ին։ Default value-ներ, որոնք էլի մի քիչ հետաքրքիր է, եթե նայեք ինչքան են տարբերում, հա, 32 բիտանոց մեքենաների վրա ու default code cache-ը, ու միանգամից principi 64 բիտանոց restart compilation, 96 մեգաբայթ, 64 բիտանոց restart compilation, server-ի մոդում 240 մեգաբայթ, հա, то есть tired compilation-ը միանգամից bump անում 48-ից մինչև 240, պրոստը բանի համար, հա։ Compilation thresholds. То есть այս ամբողջ ընթացքում, հա, compilation-ի մասին խոսալուց principi կարևոր նյուանսներից մեկը այն է, թե երբ է կոդը consider արվում, որ պետք է compile անել, հա, то есть երբ իրան compile անել native code-ի, то есть interpretation-ից անցկացնել compile code-ի։ Այստեղ կա երկու հիմնական counter-ներ, որոնք որ GVM-ը հիմնականում օգտագործում է, հա։ Դրանք, նո, հեսա իրանց առանձին կանցնենք, դրանք method-ի invocation-ի counter-ներն են, ու մեկ էլ loop-ի cycle-ների կարելի ասել, հա, то есть այդ continue-ն է կամ loop-ի cycle-ը երբ որ վերջանում է։ Իրանց համապատասխան երկու տիպի compilation է, standard compilation ու OCR compilation, on the stack replacement OCR-ը։ Երկու առանց անցնենք։ Իրանք ու այն երկուսն են, որոնց կարելի է իրականում իրանց tune անել, հա, թե երբ են իրանք իրականում trigger արվում։ Standard compilation-ը այդ բավականին principi straightforward, հա, բավականին ուղիղ definition ունի, թե քանի անգամ է մեթոդը կանչվել աշխատանքի ընթացքում։ Ոնց է ինքը պակասում, էլի դրան կնա, որտեղ ինքը նաև պակասում է։ То есть ամեն պատկերացրեք ամեն մեթոդի համար GVM-ը track-ը անում counter։ Մեթոդը կանչվեց, counter-ը ավելացավ, մեթոդը կանչվեց, counter-ը ավելացավ։ Դրանով GVM-ը փորձում է track անել, թե որոնք են այդպես կոչված hot spot-երը, հա, то есть շատ օգտագործվող մեթոդները, որոնց արժի փորձել compile անել։ Հենց counter-ը հասնում է configure threshold-ի, configure threshold-ը այսա տակը բանում կա, էլի տարբերություն է, նայեք client-ի համար ընդամենը 1500 invocation, server-ի համար 10000, то есть server compiler-ը սկսում է compile անել, համարում է կոդը hot, մոտավորապես 10 անգամ, չէ, 8 անգամ ավելի ուշ, հա, որտեվ օգտագործում է ժամանակը բան հավաքելու համար։ Հենց որ հասնում են համբա, հենց որ հասնում է execution-երի քանակը threshold-ի, trigger-ը արվում այդ method-ի compilation-ը native code-ի։ Դրվում է queue-ի մեջ, queue-ի մասին էլ երկու բառով կխոսանք։ Config նորից կարելի է անել օգտագործելով compile threshold flag-ը, to compile threshold flag-ը define անելով այս խաղալով այս threshold-ների հետ։ Սրանք default value-ներ են։ То есть նորից, եթե ուզում եք ձեր մոտ ավելի շատ code compile արվի, ավելի շատ code compile արվի, ավելի շուտ կարելի է պրոստը threshold-ը իջացնել։ Իհարկե դրա հետ գալիս է մի տոննա ուրիշ հետևանքներ, նույն code cache-ի size ու ինչքանով է իմաստ ալիս, թե չէ։ But again, այդ երկու flag-երն են, որ այդ flag-ն է, որը կարելի է դա կառավարել։
OCR compilation, OCR compilation-ը մի քիչ ավելի կոմպլեքս է, համ իմպլեմենտացիա, համ ավելի ուշա հայտնվել, համ ավելի կոմպլեքս է իմպլեմենտացիայի տեսանկյունից, համ ավելի դժվար է այն մանիպուլյացիան էլ։ Դա համար հազվադեպ է, որ երբևիցե OCR compilation-ին պետք է վաճե ձեռ տալ։ Բայց OCR compilation-ը այնտեղ ինչա ներկայացնում, պրինցիպի ամեն ծրագրին ինչիա ինքը վաճե անհրաժեշտ, հա։ Նայեք, պատկերացրեք ունեք event loop-եր, հա, օրինակ ծրագրեր, որոնք որտեղ որ loop-ը պրինցիպի այդ հիմնական ծրագիրն է ու տևում է շատ երկար կամ ամբողջ ծրագրի ընթացքում, հա, օրինակ GM, սպասում է event-ի, event-ի processing ու նորից նոր event-ի սպասել։ Դա ստացվում է, որ method-ը երբևիցե, որը սկսել է, իրանից exit-ը կլինի մենակ ծրագիրը վերջանալու դեպքում։ Դրա համար իմպլեմենտացիա արվել է հենց այդ on the stack replacement compilation-ը, որտեղ որ GVM-ը հնարավորություն ունի track անել այ այտենց loop-երը երկար աշխատող, compile անել իրանց native կոդի ու մեթոդի մենակ այդ կտորը replace անել, որ աշխատի native կոդով։ То есть դրա համար հենց on the stack replacement-ը անունը։ Իրա compilation of principle ոնց է հաշվարկվում, մի քիչ ավելի կոմպլեքս է, բայց again, նորից օգտագործվում է compile threshold-ը ու երկու առանձին percentage parameter-ներ, որոնք tunable են։ End result-ը այն է, որ default value-ների դեպքում ստացվում է, որ ամեն loop-ը կդառնա compile կարվի native կոդի կամ consider կարվի hot server compiler-ում 13500 invocation-ից հետո մոտավորապես։ То есть եթե loop-ը 13500 array list-ի վրա եք վազում 13500 էլեմենտանոց, լավ միտք չի, բայց ամեն դեպքում ինքը կսկսի compile անել արդեն native կոդի, հա։ Այստեղ մի հատ հարց առաջանում, то есть կոդի հոթությունը ոնց է ոչնում, то есть կան այդ երկու counter-ները։ Բայց նաև պետք է որպեսզի relatively պահպանվի, թե երբ է կոդը համարվում hot, նաև այդ counter-ները նվազում են, հա, ու նվազում են իրանք տենց կոչված save point-ների դեպքում, save point-ները այդ garbage collection-ից են մի քիչ հայտնի արիա, այդ այն մասն է, որտեղ կարելի է safely garbage collection անցկացնել։ Save point-ների դեպքում pointer-ները մեկով պակասացվում են, то есть դրանով GVM-ը փորձում է track անի real hot method-ները, relatively hot method-ները over inch for ժամանակի ընթացքում, հա։ Դրա համար կա տենց lukewarm method-ներ, то есть էտելա հետարքի այտեղա որ պետք է լինում tune անել, հա, հաճախ։ То есть կան մեթոդներ, որոնք կարող հաճախ են օգտագործվում, բայց ոչ այնքան հաճախ, որ այդ threshold-ը անցնեն, հա։ Դրա համար threshold-ի նվազացնել, եթե ձեր կոդում տենց բան մեթոդները շատ են default value-ների դեպքում, կարելի է պրոստը նվազացնել, որպեսզի պրոստը նոր ստանդարտը ձեր մոտ լինի այդ lukewarm-երը դառնան hot method-ներ, հա, որը նորից, եթե իրանք real շատ են, performance-ի վրա կարող ունենա բավականին զգալի ու մեծ էֆեկտ։ Observing compilation process. Այս ուղղակի հետարկության համար, ում հետարկումը է տեսնել այդ ամեն ինչը, print compilation flag կա, որը որ GVM-ին կարելի է փոխանցել ու GVM-ը սկսում է output անել, թե ինչա ինքը անում, հա, то есть ոնց է compilation-ը JIT-ի աշխատում։ Ну, կտորը հենց principle-ի այդ просто մեր application-ից մեկում enabled flag-ն է, որը որ տալիս է compile արվեց այս ինչ method-ը 32 բայց իրականում method-ի ոչ compile size-ն է, դա։ Կողքից աշխատանքի ծրագրի աշխատանքի սկզբից քանի վայրկյան միլիսեկունդա է անցել, հա, 269-ը։ Այս ինդեքսը ուղղակի incremental index-ա scheduled իրանց queue-ում, հա։ Ու attribute-ներ, որոնք որ հեսա արա կանցնենք, ուղղակի թեթև իրանց վրայով կանցնենք առանց շատ խորանալու իրանց մեջ։ Նորից timestamp, compilation ID, attributes. Timestamp-ը the indicator-ն անում, որքան ժամանակ անցել ծրագրի սկզբից, compilation ID-ն just internal ID-ա կարողանալու համար identify անելու այդ scheduled concrete compilation-ը. Tired level-ը, tired level-ի մասին կասենք 0-ից 4, այդ tired compilation-ի դեպքում օգտագործում, չնայած կա CMX 2, բայց CMX-ն էլ ունի առանձին մոդեր, plus 0-ն այդ interpretation-ը ուղղակի։ Method-ի անունը, size-ը, initial method-ի bytecode size-ը method-ի ու the optimization flag. The optimization flag-ը ստեղ մենք շատ cover չենք անի, բայց այն դեպքն է, երբ որ method-ը schedule-ը արվում the optimization-ի։ The optimization-ը երբ որ ջնջվում է իր համար համապատասխան գեներացված մեխանիկական կոդը, հա։ Այդ հաճախ լինում է հենց CMX 2 օգտագործման դեպքում, երբ որ CMX-ի կոդը պետք է replace անել C2-ով։ Անցանք առաջ։ Attribute-ներ just հետարկության համար նայելու դեպքում compilation-ը OCR-ը թե չէ տոկոսի նշանը այնտեղ բանում կար, հա, synchronized method-ը թե չէ, exception handler կա թե չէ, compilation-ը blocking mode-ում է թե չէ, то есть այս ընթացքում պատմելու ենք, որ ինքը compilation-ը իրականում asynchron-ն է, հա, կա իրականում blocking mode աշխատանքի, որը որ ավելի շատ diagnose-անելու համար production երբևիցե իրան practic page-ի գալիս օգտագործել, բայց ամեն դեպքում ինֆորմացիան դրա մասին կա ու native method-ի GNI method-ի wrapper-ներ compile-արվում, թե չէ, մի քանի attribute-ներ։ Compilation thread. Դա իսկ ունենք փաստորեն մի կողմից code cache գաղափարը ու ունենք compilation threshold-ներ։ Բարձր ինչ-որ մեկը պետք է compile անի ու դա ձեր ծրագրի thread-երը չեն, հա։
Ստեղի հայտ են գալիս այդ compilation thread-երի գաղափարը։ Այս compilation thread-երը այդ են thread-երն են, որոնք որ JVM-ը օգտագործում է կոդը compile անելու համար ու QE processing-ի համար, asynchron processing-ի համար։ Ստեղ պրոստը նյուանս, որ principle of principle first in first out է, չի, իսկ նորից Q-ն scheduler concrete method-ը կամ կոդի հատվածը, հա, schedule-ը արվել compilation-ի։ Ինքը principle-ը նորից order-ը արվում ըստ իրա hotness-ի տենց կոչված, հա, то есть ինչքան method-ը hot, այնքան ավելի շուտ ինքը այդ Q-ն process կարվի։ Ինչով է նորից այս setting-ը կարևոր, ժողովուրդ, որովհետև principle-ը էդ էլի setting-ը, որը մենք կարող ենք consider անենք, tune անել, հա։ Երկու դեպքում էլ, ա application-ը շատ մեծ է, ուզում ենք start time ավելացնենք ու Q-ն լցվում է բանի compilation-ի։ Երկրորդը օգտագործում ենք microservice-ներ, մի host-ի վրա deploy ենք անում, չգիտեմ, 30 instance, օրինակ, ու ամեն մեկում, որտեղ որոնք որ համեմատաբար ենթադրվում է, որ պետք է լինեն համեմատաբար փոքր, բայց իրancs հետ by default գալիս է, то есть կախված է այստեղ գալիս է կորելացիան, հա, number of CPU-ների ու քանի thread-ը allocate տարվում։ Իր հետ ենթադրենք, չեմ, 16-ի դեպքում գալիս է 6, ու normal server configuration կամ 32-ի դեպքում 6-2 thread։ Չնայած նա, որ այդ 6 thread-ը կան, բայց չեն օգտագործվում, հա։ Դրա համար հաճախ կարա իմաստալիս լինի այդ դեպքում հակառակը, իրancs քանակը քչացնել, որ այնքան որ ես եթե ունեք եւ մի քանի GVM, 30-15 GVM ամեն մեկի համար 6 thread, անիմաստ այդքան ռեսուրս եք ուտում, հա, համակարգիչից, որը կարելի է պրոստը հետ տալ իրան thread-երի քանակը downgrade անելով։ Principle setting-ները, որոնցով կարելի է այդ ամեն ինչը հասնել, հա, compiler count, այդ հիմնական հենց maximal thread-երի count-ն է, որոնք օգտագործում է JIT compiler-ը compilation-ի համար, որոնց 1/3-ը tired compilation-ի դեպքում, դա tired compilation-ի դեպքում 1/3-ը allocate արվում C1-ին, մնացածը C2-ին։ То есть տենց կարող եք limit անեք thread-երի քանակը, որոնք բանա, որոնք օգտագործում է։ Background compilation, background compilation-ը դա ավելի շատ noise diagnose անելու համար կարող օգտագործվի, անջատել background compilation-ը նշանակում է, որ ծրագիրը հենց schedule արեց ինչ-որ մի կոդի հատված compile անելու, block-ը արվում ձեր աշխատելու ընթացքում, то есть ծրագրի execution-ը կանգնում է մինչև compilation-ը վերջացվի ու նոր շարունակի աշխատելը։ Production system-ով principle-ը քիչ է լինում իմաստալից, unless կարող է ինչ-որ benchmark եք անում, հա։ Ու նորից հիմնական բաներից մեկը այն է, որ կարելի է կամ increase անել thread-երը startup time-ը շատացնելու համար, այն դեպքում եթե available CPU-ներ ունեք, որտեղ եթե չունեք, այդ մենակ դանդաղացնելու է, կամ հակառակը քչացնել microservice-ների դեպքում, եթե նորից overhead-ը այդքան compiler thread ունենալը։ Անցանք առաջ։ Inlining։ Ուրիշ կարևոր օպտիմիզացիա, որը որ մի արքան, հա, ուրիշ կարևոր օպտիմիզացիա, որը որ անում է JVM-ի hotspot-ը, հա։ Ինչ է inlining-ը, դասական inlining-ը, որը կար դարը C++-ում։ Նույնը principle-ը ստեղ, բայց արվում է JIT-ի կողմից։ Փոքր մեթոդները, ու անպայման չի, համեմատաբար փոքր մեթոդները, որ իրանց կանչերը փոխանինվում են հենց մեթոդի կոդով։ Potential plus-երը այդ ամեն ինչի են, որ method invocation-ը փոխանվում է ուղղակի բան execution-ով, հա։ Որը որ առավել եւս կարեւոր է դառնում OOP ծրագրերի դեպքում, տենց կոչված OOP ծրագրերի դեպքում հայ ինկապսուլյացիայի պատճառով։ Ամենադրա ստանդարտ օրինակը getter-ներ, setter-ներ, հա, то есть generate-ենք, սարքում են class, որի վրա կամական property wrapped-ը getter setter-ով։ Ժամանակին այդ getter setter-ների դեմ չի, շատերը կարող է հիշեն, որ ժամանակին getter setter-ների դեմ ոնց որ տենդենցիան իրանց դեմ նրանով էր պայմանավորված, որ performance-ի վրա ազդում են։ Իրականում սկսած Java 1.2-ից այդ ամեն ինչը պրոստը հեքիաթներ են, հա, որովհետև կամական getter setter իր բավականաչափ քանակով օգտագործվելու դեպքում պրոստը native code-ի compile անելուց inline-ը արվում իր execution-ի point-ում։ Так вот, ինքը ամենաշատ օգտագործվող principle optimization-երից մեկն է, ու ամենաշատ benefit տվող optimization-երից մեկն է principle, հա։ Որոնց որ մեթոդներն են դառնում ոնց որ target այդ optimization-ի։ Համեմատաբար փոքր եւ շատ օգտագործվող։ Ոնց է այդ որոշվում, հետո հաջորդ քայլերում կնենք։ Նորից այդ են property-ներն են, որոնք flag-երն են, որոնք մենք կարող ենք tune անենք, հա, ապագա։ Նորից փոքր size of the method, ուղղակի բանը byte code-ի չափսը մեթոդին համապատասխան ու իր կանչերի հաճախականությունը մեթոդի։ Ստանդարտ օրինակ այն getter setter-ի մասին, որը որ ասում էի, ու ստանդարտ, հա, ունենք xy property-ներ ու իրանց համար getter-ներ։ Վիճակ, որը կամայական Java-bin-ով principle ունի ու այդքան heavily օգտագործվում է։
Ոնց կարանք այդ ամեն ինչը control անել։ Նու inline enable disable անել այդ property-ը, որ նորից diagnose-ի համար կարելի է օգտագործել benchmark-ներում, just production system-ում երբևիցե անիմաստա print inlining, եթե դες հետակյա ձեր մեթոդը inline-ա եղել թե չէ, բայց իր վերջի վերսիաներում ինքը իրականում exclude-ի դա production model-ից GVM-ի։ Երկու ամենակարևոր property-ները, հա՞, max frequency inline size ու max inline size, որոնց default-ները մեկը 325 byte-ա, մյուսը 25։ Ինչ է նշանակում max frequently inline size. Դա նորից GVM-ը որոշում է երկու պարամետրով, արդյոք արժի GI compile անելու GIT կոդի inline անել մեթոդը թե չէ։ Պարամետր 1 այդ հաճախ օգտագործվող մեթոդների դեպքում up to ինչքան կարող լինի մեթոդի size-ը, որպեսզի ինքը legible լինի inlining-ի, հա։ Կամ просто փոքր մեթոդ։ Փոքր մեթոդը այդ max inline size-ը ավարտում։ Դա այդ կամայական մեթոդ, որը որ գոնը մի անգամ կաչվել է 25 byte-ից փոքր է, ինքը inline, փո իրական չէ, կսեն inline արվել, հա, JIT compilation անելուց։ Հաճախ օգտագործվող մեթոդների համար այդ threshold-ը 25 byte-ի բարձրացումը մինչև 325 byte, հա։ Նորից խաղալով է սեթինգների հետ կարելի է շատացնել inline կո, inline արվող կոդի քանակը կամ քչացնել։ Դա 325-ը մեծացնելով դուք ավտոմատ մեծացնում եք այն մեթոդների սեթը, որոնք potentially կարան inline արվեն։ Այստեղ գալիս է մի հատ ուրիշ հատ հետաքրքիր code style-ի, հա, հետ կապված guideline-ներից մեկ ունենալ փոքր մեթոդներ readability-ի համար, բայց ունենալ փոքր մեթոդները ոչ թե ազդում է մենակ readability-ի վրա, իսկ պրակտիկ նաև կարող ազդի performance-ի վրա, то есть ինչքան մեթոդը փոքր, այնքան հավանականությունը մեծ, որ ինքը inline կարվի։ Եթե ինքը շատ կանչող մեթոդը direct impact-ա ունենալու ձեր performance-ի վրա ու զգալի իմպակտ, հա, ոչ թե բանով, մանավանդ նորի սերվերնի համակարգում։ Max inline size-ի հետ խաղալ principi կարելի է, բայց ոչ այդքան պրակտիկ, որովհետև եթե մեթոդը այնքան շատ է կանչվում, որ իր performance-ը ինչ որ ձևով կարա ազդի համակարգի վրա, ինքը ավտոմատ արդեն max frequency inline size-ով cover-ը արվում, հա։ Դրա համար քչացնել կամ շատացնել 25-ը հիմնականում անիմաստ է։ Frequency gap-ը, արդյոք մեթոդը համարվում է frequent method, թե չէ, չգիտեմ, բարեբախտաբար կամ հակառակը, բայց GVM-ը հնարավորություն չի տալիս այդ control անելու, հա, то есть երբ համարվում մեթոդը frequent inlining-ի eligible inlining-ի համար։ То есть այնտեղ մեր խաղալու միակ լծակը այդ դրանք մեթոդների չափսերն են, բայթկոդերի չափսն է։ Օ, 15 րոպե, հայտավ քուլ։ Ֆրինսպի հասնում ենք։ Escape analysis, այս մեկը մնացել էր որպես վերջին topic, որը որ համ ամենա հետաքրքիրն է, համ ամենա կոմպլեքսն է in terms of implementation, բայց դեռ again շատ high level ենք ունենք cover անելու։ Իրանք այլ ամենակ միացնել կամ անջատել, նու կակ մինիմում տենց հիմնական setting-ներից, անջատել ինչի է պետք լինում, որովհետև այդ են optimization-ներից մեկն է, որը որ հաճախ GVM-ում բերում է կոմպլեքս մեթոդների դեպքում կարա բերի GVM-ական բագերի, հա, ձեր կոդի վրա։ Ինչ է ինքը անում։ Հականո բավականին հետաքրքիր օպտիմիզացիա յանից ներկայացում, հա, то есть արագ անալիզ անենք։ Ինչ ունենք այստեղ։ Ունենք factorial class, ոչ մի առանձնատու բան, то есть լոգիկայի մեջ խորանալ իրականում պետքի, просто class-ը, որը ունի property երկու հատ, հա, որ երրորդը ու factorial-ը արժեքը։ Ու synchronized մի հատ method, մեկ է constructor, որը միացնում է n ու վերջ։ Ինչ է անում escape analysis։ Եկեք նայենք usage-ը, հա, իրա։ Ցիկլը 0-ից 100 սարքվում է նոր factorial object, ավելացվում է list-ի մեջ factorial-ի հաշվարկված արժեքը, ոչ թե օբյեկտը, այդ կարևոր նյուանսը, հա։ Escape analysis-ը նո massamp անունը հենց դա էլ նշում է, հա, ինչ է յանից ներկայացնում։ Escape analysis-ը փորձում է հասկանալ, արդյոք օբյեկտը, որը որ ցիկլի մեջ սարքվել է, ինչ որ ձևով այդ ցիկլից կարա դուրս գա, то есть իր վրա կա reference դեպի իրանից դուրս կամ ինչ որ ուրիշ օբյեկտ, որը վրան որը իր վրա նայում է։ То есть եթե escape analysis-ի արդյունքում դիդակտա անում GVM-ը, ու այդ կարա աշխատանքի ընթացքում էլ նաև անի, որ factorial class այս դեպքում, հա, factorial instance-ը loop-ից ոչ մի ձևով escape չի անում, ինչ է ինքը անելու։ Միանգամից բավականին շատ օպտիմիզացիաների ու հարուստ օպտիմիզացիաների է բանա տալիս, հա, հնարավորություն է տալիս։ Առաջին հնարավորություն, վերևը եթե տեսակ synchronize դեր մեթոդը, եթե օբյեկտը մենակ ցիկլում loop-ի մեջ է օգտագործվում, synchronize-ը մեզ 201 տարի պետք է, հա, որովհետև եթե մենակ shared չի, նշանակում է synchronization-ի մի քանի thread իրան չեն կարող share անեն, ուրեմն synchronize-ի համար lock acquire անել դառնում է principi animast, то есть synchronize-ը շփրտում ենք մի կողմ։ Երկրորդը, եթե ինքը օգտագործվում է նորից մենակ loop-ի մեջ, то есть դրսից ոչ մի տեղից իր վրա access չկա, այդ դեպքում այս վերևի field-ը, հա, n-ը իմաստ չունի տանել, principi պահել իրան
հիպում կամ թե կարելի է միշտ process-ը պահել register-ում օպտիմիզացիա համար, մեկ այն կը ոչ մեկի հետ երբևիցե share-ը չի արվում, հա։ Constructor, երրորդ ամենակայֆ օպտիմիզացիան, որը կարա անի այդ բանը, GVM-ը, այդ ուղակի օբյեկտ ընդհանրապես չսարքել։ Այդ ամենահետաքրքիրն է, հա, то есть ինքը կարա ուղակի inline անի constructor-ի կոդը ցիկլի մեջ, inline անի get factorial մեթոդի կոդը բանի մեջ, ցիկլի մեջ, ու property-ն, big decimal-ը, հա, այն calculated value-ն ու n-ը պահի ուղակի որպես local field-ը, то есть կարա այդ вообще անտանելի մեծ առավելություն ունի, որովհետև պատկերացեք, եթե ձեր մոտ ցիկլ է, որում անընդհատ սարքվում են complex object, լավ complex object-ներ, քանակապես, ինչպես պետք է load-ա տալիս նաև garbage collection-ի վրա, հա, то есть ստեղ նաև heap-ը unload-ա, offload-ա արվում, բերելով իրան ուղակի stack-ում պահելով որպես բան property-ներ, то есть inlining-ը կարա այդքան գնա, մինչև օբյեկտի սարքելը ուղղակի, inlining-ը, իսկ shape analysis-ը կարա բերի նրան, որ ուղղակի օբյեկտի սարքելուց պրոստո խուսափի GVM-ը, հա, compile անելուց native կոդի։ Դա իսկ օպտիմիզացիաների քանակը անտանելի շատ են։ Ստեղ որպես ծրագրավորող մենք մենակ մի բան կանգնանք։ Եթե տեն մեկ viewer behavior synchronized method-ների դեպքում, multi-threaded application-ի դեպքում, այլ կարա լինի կարա լինի shape analysis-ի bug, որոնք որ պրոստո sense historically GVM-ում բավականին շատ են հանդիպում, որտեղ ինքը բավականին կոմպլեքս օպտիմիզացիա։ Այս դեպքում պարզ է, բայց եթե անալիզի արդյունքում ինչ որ մի սարվի հանկարծ ինչ որ մի escape route, հա, reference-ի, այս դեպքում ստացվելու է, որ հա, պրոստո application-ը կարա բան behavior twist տա։ Դրա համար կա flag իրան անջատելու, հասկանալու համար իր հետ է կապված issue-ն, թե չէ, հա։ Ու մյուս բանը, ինչ որ խորհուրդ են տալիս նորից, այս դեպքում պրոստո գրել էլի parse փոքր մեթոդներ, ինչքան մեթոդը կոմպլեքս ու մեծ կամ կլասը, այնքան escape-ը, այնքան դժվարացնում ենք GVM-ի գործը։ То есть նորից, այս այն դեպքերից է, երբ որ ունենալ parse կլասեր, փոքր բայց շատ կլասեր կամ փոքր բայց շատ մեթոդներ, կարա բերի performance-ի improvement-ի նաև պրակտիկ ծրագրի աշխատանքի ընթացքում։ Ահա, նոր պրինցիպես ամեն ինչը պրոստը recap-ը անում են, ինչը որ մի քիչ առաջ ասեցի, չէ՞։ Հա, ոչ մի նոր բան ստեղ չկա։ Պրեզենտացիան այդքանն էր։ Մերսի շատ։ Հարցեր իրականում։ Եթե կան հարցեր, так դա տիկ։ Հարց ունես։ Կրիվ չես անում։ Չէ։ Հարց։ Ասա։ Նյան չէ, բայց հարցես։ Ինչ խնդիրների in pastel men extended net called cache size այլ այսինքն հարցը գտնում եմ գերուկեն, բայց օքեյ։ Principi ոչ մի միակ տեի նյուանսը այն է, որ code cache-ը ինքը սկզբից allocate չի արվելու, բայց GVM-ը իրան reserve-ը անում, հա, OS-ից։ То есть այն նշանակում է, թե դու մի քանի instance GVM-ի ունես քո comp-ի վրա, նույն microservice-ների դեպքում։ Կոմոդ կարա պրոստը լինի instance նրա, որ կոմոդ դաժը virtual memory-ին կախված նրանից swap config արած կա թե չկա, պրոստը չէ երիկի բանի համար։ То есть ինքը փորձելու է համակարգից reserve անի այդ memory-ին, allocate չի անելու, բայց գարանտիա որ allocate-ի ժանակի անդ կտան անելու է, հա, ու դրա համար կարա պրոստը չտեղավորվի, եթե մի քանի instance ունես։ Մի instance-ի դեպքում problem չես ունենա, եթե բավականաչափ տեղ ունես էլի server-ի վրա, դնես շատ ու մոռանաս իր մասին, հա։ Եթե դու դարձեր կոդքեշի clean up-ը ինձ էլի դերունենա, let's say նաեւ կոդ ունի, կոչ ես ամիսը մարտի, այստեղ ես իրան իականում ու հետո ինքը կոդը քսե չօգտակար։ Ինքը տենց են անում, այդտեղ կա deoptimization-ի գաղափար, հա, այն deoptimization-ը պրոստը այդ քարի չարացի ու տնտածում է, եւիչ ենք հասցնի ու պրինցիպի այդ չենք հասցնի։ Deoptimization-ը այդ այն process-ն է, երբ որ GVM-ը նորից re-evaluate-ը անում hot method-ները, արդյոք իրանք դեռ hot են թե չէ։ Եթե hot չեն, այդտեղ կա երկու առանձին ստադիա, հա, առաջինը պրոստը deoptimize stage mark-ն արվում, որ ինքը էլ optimize իրան, սկսում է աշխատել interpretation-ի մոդով այդ մեթոդը, ու երկրորդը ինքը մտնում է zombie mode, zombie mode-ը այնն է, որ չկա ոչ մի instance այդ class-ի, որը այդ optimization-ը use-ը անում։ Այդ դեպքում zombie mode մտնելուց հետո ինքը պրոստը clean up արվում, то есть էլի handle-ը արվում GVM-ի կողմից, էլի։ То есть ինքը հա clean up արվում է, եթե մեթոդը էլ consider չի արվում որպես hot method, էլի GVM-ում։ Principi այդքանը։ Всё, հարց չկա։ Չկա։ Լավ, ժողովուրդ, մերսի գալու համար ու հա, գնացինք լանչի։